Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում է Արեստներ եւ Մասնագիտություններ հաղորդաշարը եւ այսօր մենք գտնվում ենք Գյումրի քաղաքում եւ կայցելենք Horizont ծայնագրման ստուդիա եւ կցանտացնենք ձեզ ստուդիայի հիմնադիր Արամ Ավետիսյանի հետ։ Երկար ժամանակ մարդիկ հետաքրքրված էին տարբեր երաժշտական գործիքներով եւ ձայնի վերարտադրության մեթոդներով։ Երաժշտությունը մեխանիկորեն վերարտադրելու փորձեր արվել են դեռ 9-րդ դարում։ Միայն 19-րդ դարի երկրորդ կեսից լայնորեն տարածվեց ձայնագրման մեխանիկական ակուստիկ մեթոդը։ Ձայնը ձայնագրելու եւ վերարտադրելու առաջին սարքը, որը հորինել է Թոմաս Էդիսոնը, գրանցվել է 1877 թվականին, որի համար արտոնագիր է տրվել դրա հեղինակին։ Ամենավաղ սարքերը, որոնց օգնությամբ մարդիկ կարող էին լսել որոշակի մեղեդի, իհարկե դժվար թե կարելի է անվանել ձայնի ձայնագրման եւ վերարտադրման առաջին սարքեր։ Դրանք կարելի է անվանել մեխանիկական գործիքներ, որոնց օգնությամբ ձեռքերի օգնությամբ արդյունահանվում էին հնչյուններ եւ նույնիսկ պարզ մեղեդիներ։ Պարզ մեղեդիների նվագարկումը շատ անորակ էր։ Ձայնագրության պատմությունը պահպանել է տարբեր միջավայրերում հնչյունները պահպանելու տարբեր սարքեր՝ փայտե գլանապաթետներ, թղթե ժապավեններ, մետաղական բալոններ եւ սկավառակներ, որոնց վրա կիրառվել են փոքր ակոսներ եւ այլն։ Ձայնագրությունն արվել է ձեռքով օժանդակ գործիքների միջոցով։ Ձեզ, ես Արամ Ավետիսյանն եմ, մասնագիտությամբ հնչյունային ռեժիսոր։ Ծնվել եմ 1976 թվականին։ Ունեցել եմ շատ հետաքրքիր մանկություն, միշտ երաժշտության հետ սեր եմ ունեցել, կապված եմ եղել երաժշտության հետ փոքր ժամանակս։ Նախ սիրել եմ արվածային գործիքները շատ, երբ որ փոքր էի, մի անգամ հաղորդում ցույց տվեցին Ամերիկայից, ձայնագրման ստուդիա էր, երբ որ ես այդ ստուդիան տեսա, դեռ շատ փոքր էի, մայրս թե պա ինչ ես նայում, բան ասեց, ես պետք է սպես ստուդիա ունենամ, ես էլ պետք է ստուդիա ունենամ, դե շատ լուրջ չվերաբերվան ասածիս, մի օր մորաքրոջ աղջիկը 85 թիվն էր, ինձ տարավ, այս ժամանակ կար պիոներների պալատ, մորաքրոջ աղջիկը ինձ տարավ ենտեղ, կար ծիծեռնակ ջազ բենդ, այսպես ասած, Թակվերյան Գուգուշներ ղեկավարը, եւ տարավ ներկայացրեց բան, ես սկսեցի նայել խումբը, սկսեցի պարաբել հարվածային գործիքները, այդտեղից սկսվեց իմ կյանքը, հետո տեղափոխվեցի Տեղծանիկ, Տեղծանիկից հետո Ծիծեռնակ, Զանգակ, ու այսպես սկսվեց, հետո Զանգակում Զանգակի ղեկավարը երջանկայի հիշատակ Գագիկ Ներսահակյան սկսեց ինձ բացատրել ինչ բան է ձայնը, ինչ բան է հնչողությունը, ոնց կարելի է ձայնագրել, ու ես սկսեցի սիրել այս մասնագիտությունը, ինքը շատ հետաքրքիր էր ամեն ինչը ներկայացնում, շատ հետաքրքիր էր գիտելիք տալիս, բան հետո եղավ, ես զորակոչվեցի ռուսական բանակ, հրամանատարը իմացա, որ երաժիշտ եմ, ասեց ուզում եմ ունենամ պրոֆեսիոնալ խումբ, ստեղծեցինք այդ խումբը, հրավիրեցի ընկերներիս քաղաքից եւ ստեղծեցի Չորնի Պերետի խումբը, սկսեցինք Մոսկվայում կոնկուրսների մասնակցել, կար այն ժամանակ Կալուբիե Պերետի խումբ, դերսանտներին մեր, ամբողջ Ռուսաստանում ամենաճանաչված խումբն էր, մենք հաղթեցինք իրանց կոնկուրսի ժամանակ, բան ու 97 թվականին ստեղծեցի Horizont ստուդիան, դեռ մեր տան մեջ էր այդ ստուդիան, աշխատում էի լենտի վրա, Բաբինով երկու մագնիտոֆոններ դրած, ժամանակ մենք ասում էինք նալաժենիա, և սկսվեց մեր աշխատանքը, հետո Շանտից հրավերք ստացա, մանրապատում էին նկարում, Տանձեր անունը, Արթուրը զանգեց Եզիգյան,
թե բա սենց կաշխատես, ես իմացա, որ պետք է աշխատեմ Արման Մանարյանի հետ։ Եվ դա եղավ իմ առաջի ֆիլմային աշխատանքս, առաջի հայացքից նա երևում էր, թե ինքը մանրապատումներ է բան, բայց ընդհանուր պրոցեսը ֆիլմային էր լրիվ։ Սկսեցի ձայնագրել տեղում, առաջի ձայնագրությունը տեղում արել եմ և բավականին լավ ստացվեց։ Այդ ամենից հետո սկսեցի կարգավորել, սկսեցի բարելավել ձայնագրման ստուդիան։ Դա եղավ մի պահ, որ ամբողջ Գյումրու իր պատմության մեջ չէր եղել, միշտ կար մի հատ օրենք, մի հատ բան, որ ամբողջ Հայաստանը կենտրոնացած էր Երևանում, դեռ չէր եղել նման բան, որ Երևանից կան արտիստներ, երգիչներ ու Գյումրիում ձայնագրվեն։ Կարծես թե այդ ամեն ինչը փոխվեց և սկսեցի մի մեծ պրոյեկտ անել Արսենի Սաֆարյան, Արմինկայի, Վարդուհի Վարդանյանի և Քրիստինե Պեպելյանի հետ։ Ձայնագրեցինք մի ձայնասկավառակ ու սկսեցինք աշխատելը։ Հետո առաջարկ ստացվեց ինձ տեղափոխվել Երևան։ Մի օր հանդիպեցի մարդկանց, դե մենք աշխատում էինք մեր իմ շատ մոդելի ընկերոջ հետ, Կարիգի հետ, հիմա Կատապենդի Կարիգ են ասում, Առակելյան Կարիգի հետ։ Եվ հանդիպեցի տղերքի, որոնք ասեցին, որ գիտեք, Երևանում ֆիլմ են նկարում, իմացել ենք ձեր մասին, ուզում ենք մի հատ հանդիպեք Հրաչ Քեշիշյանի հետ։ Ասի լավ, գնացի, հանդիպեցինք, հենց առաջի հանդիպումը հիշում եմ, Հրաչը այսպես հեռախոսների զանգերի մեջ, բան, ու ինչ-որ հա չի լինում, հա չէ, լավ, ես կոմ, ինքոմ։ Երբ որ զրուցեցինք, Հրաչը դե ուզում ենք մեծ ֆիլմ նկարենք, ինքը սերիա է լինելու, ինքը պատերազմի մասին է, թե ես հաշվի առնելով, որ Շանթի հետ մանրապատումներ աշխատել եմ, այդ սինխրոն զվուկ կոչեցյալը արդեն իմ մոտ ստացվել է, ասեցի, դեթե կարելի է ծանոթանամ սցենարի հետ, մի հատ հասկանանք ինչի հետ գործ ունեմ, ես ձեզ կասեմ, կանում ենք թե չէ։ Մի 3-4 օր կարդալուց, քննարկելուց, հաշվարկելուց հետո հանդիպեցինք նորից Հրաչի հետ, ասեցի, ես պատրաստ եմ։ 2006 թվականին մենք հանրային հեռուստատեսության պատվերով սկսեցինք նկարահանել «Մի վախեցիր» գեղարվեստական ֆիլմը, և այդ տարիներին բնականաբար շատ բարդ էր հասկանալ ընդհանրապես, թե ինչպես, ինչ ընթացք կունենա հայկական կինոինդուստրիան, որովհետև անկախության տարիների և հետխորհրդային փլուզված կինոինդուստրիայի պարագայում շատ հարցեր կային, որոնք լուծված չէին տեխնիկական առումով, և բնականաբար մենք ունեինք նպատակ անելու բավականին բարձրորակ և ժամանակակից մոտեցումներով արտադրվող կոնտենտ, ֆիլմ, ու խնդիր առաջացավ, թե ինչպես ենք գրելու ձայնը, ինչպես պետք է հնչյունավորենք ֆիլմը, և խնդիր կար այդ հնչյունավորումը անելու հենց ուղիղ, այսինքն նկարահանման հրապարակում։ Եվ բնականաբար պարզ է, որ Հայաստանում այդ տեխնիկական միջոցները գրեթե չկային, կամ դրանք արդեն հնացած տեխնիկական միջոցներ էին, որոնք եկել էին այլ ժամանակից և չէին արդեն համապատասխանում, ասենք թե նոր նկարահանման տեխնիկային, ու փորձեցինք հասկանալ, թե ովքեր կարող են անել այն, ինչ ուզում ենք մենք, ու հայտնվեց Արամը իր թիմով, և երբ խնդիրները բարձրաձայնեցինք, Արամը սկսեց մտածել, թե ինչպես կարելի է տվյալ պայմաններում և տվյալ տեխնիկական ոչ կատարյալ վիճակում ստեղծել այն համակարգը,
որով հնարավոր է միանգամից կադրում ձայնագրել, ասենք թե 10 դերասանի։ Խնդիրը հետևյալն էր, պետք է ամբողջ ֆիլմը ձայնագրվեր տեղում։ Ինտերիերի մեջ ձայնագրելը որևէ մարդ խնդիր չունի, կարող է անել, բայց այնտեղ կային դրվագներ, որ դաշտեր, տանգի ձայնաներ, զորքը պետք է վազեր, մեկը-մեկի հետ խոսք ուներ, այդ աղմուկը, այդ բանը, եղանակը, հոսանքը, ես ամեն ինչը հաշվի առնելով, թե շատ մարդիկ էլ ամեն ինչը հաշվի առնելով ասել էին, որ դրսի նկարահանումները պետք է լինի անպայման ձայնադրումով, տանիերովկայով, իսկ այդ կան ժողովրդին տեղափոխել ստուդիա ու տանիերովկա անելը լուրջ ժամանակի խնդիր է, նաև ռեալ չէ այն ժամանակ այդ ամեն ինչ։ Ասեցի, ես կանեմ, փորձնական սկսեցինք նկարահանումները, մի երկու էպիզոդ նկարեցինք, հետո հրաչել լսեցինք ինքը, որակը շատ-շատ սենց ստուդիոյի էր եղել, դե որոշեցինք կանք դեպի կինո, ինտերշումեր ավելացնենք, բանանենք, որպեսզի համտեղում էր ցայնագրած, բայց այնպես տպավորությունները, ոնց որ ստուդիայի պավիլոնի մեջ է ցայնագրած ինքը, էլի։ Մենք հագեցված չենք տեխնիկայով, մենք ունեցել ենք 4 հատ այս կարգի պետլիշկեկից, իրանց ռեսիվեր տրանսմիտերներով, պրիոմ պերեդայչիկներով։ Եվ հա, առաջի բանը, որ ես մտածեցի ոնց անեմ, որ ես ամբողջ խնդրի տեղից դուրս գամ, ես ստեղծեցի իմ համար մի հատ պերեդիժնոյ ստանցիա, այսինքն ասին ինձ տվեք մի հատ վարձակալեք մի հատ մեքենա, մարդիկ բերեցին Ford-ը, ես այդ Ford-ի մեջ հավաքեցի փոքր ստուդիա։ Ունենալով մեր մտքում և նախկին ժամանակաշրջանի, ասենք թե խորհրդային ժամանակաշրջանի մոդելը, իմանալով թե ինչ է կատարվում այսօր արևմուտքում, մենք փորձեցինք հավաքել այդ ողջ տեխնիկական բազան և ստեղծեցինք փոքր համակարգ, ու ի պատիվ Արամի այդ համակարգը դարձավ շատ մոբիլ ու հետաքրքիր, այսինքն դա փոքր այսպես ասած հնչյունային կայան էր, որը կարողանում էր մոբիլ տեղաշարժվել այն բոլոր վայրերում, որտեղ մենք նկարահանումներ ենք կատարում, և փաստորեն ուղիղ ձայնագրություն անել հենց տեսարանը նկարահանելու պահին։ Այնինչ այսօր շատ հասարակ ու գրեթե ընդունված մի բան է, այն ժամանակ դա մեր համար որոշակի նվաճում էր ու ձեռք բերում, որովհետև մենք չունեինք այն տեխնիկական միջոցները, որն այսօր իհարկե առկա են մեր երկրում և տարբեր, այսպես ասած, արտադրող ընկերությունների կամ տեխնիկայի վարձակալությամբ զբաղվող ընկերությունների պարագայում։ Ու ստացվեց հիանալի մի ստարտ, հիանալի մի համագործակցություն Արամի հետ, որովհետև նույնիսկ մենք հասկանում էինք, որ այդ ուղիղ գրված ձայնը շատ հնարավոր է, որ ունենա նաև խոտաններ։ Ամեն նկարահանումից հետո Արամը իր համար ծրագիր էր դրել, որ պետք է ստուգի ողջ ձայնը, արդյոք ամբողջը համապատասխանում է, նյութը ճիշտ է, ամեն ինչ ունենք թե չէ, եթե չկար, ապա որևէ խոտան կար, ապա հենց տեղում կարողանում ենք այդ փոքր հատվածը մոնտաժել, և այդ մոնտաժը հատվածը տեղում նաև Արամ փորձում էր ինքնաշեն, ինչ-որ այսպես ասած կաբինայում փորձում էր նաև այդ հնչյունավորել։ Սա հիմա պատմելիս կարող է թվալ, թե էհա, մենք բոլորս էլ հիմա այդ նույն սկզբունքով աշխատում ենք, այդ նույն բանը անում ենք, բայց հավատացեք, որ 2006 թվականի համար, թեև մենք արդեն թևակոխել էինք 21-րդ դար, թեև արդեն միլենիումից 6-րդ տարում էինք գտնվում, բայց միևնույն է, դեռևս Հայաստանում չկար այն բավարար միջոցը, այն բավարար տեխնիկական հագեցվածությունը, որով կարող էինք հանգիստ աշխատել։ Իսկ այս պարագայում մենք հորինել էինք այն համակարգը, Արամը իր թիմով հորինել էր այն համակարգը, որը
հնարավորություն է տալիս իսկապես ստանալու որակյալ հնչյունավորում։ Շատ գիտեմ։ Փարիզի Աստված ամարտաճարի մեջ հայ կաթողիկ եկեղեցին պատարակ պետք է մատուցեր։ Կնոջս հրավիրեցին երգելու, ինքը հոգևոր երգչուհի է, օպերային երգչուհի է։ Դե ես իրանք էլ բան արեցին, դե անպայման ուզում ենք որ ամուսիններով, ես սկզբից ասեցի, ռեալ չէ, ես պրոյեկտի մեջ եմ, չեմ կարող։ Հետո բա ձեզ համար ինչ կարող ենք անենք, բան ասի, եթե հնարավոր է, ես վերապատրաստման կամ Ֆրանսիայում, իրանք բա մենք ձեզ կասենք։ Հենց այդ մի ժամանակահատված ասեցին, օքեյ, խնդիր չէ, ես գնացի, Հայաստանում արդեն աղմուկ էր բարձրացել, որ վերջ, այդ զբուկավիկ կոչեցյալը չկարողացավ այդ խնդրի տգից դուրս գալ, փախավ Հայաստանից, պրավալ է այդ ֆիլմը չի կայանալու, իմ օգնականներին, ընկերներին, բոլորը զանգում էին, պա ասենց էլ բան լինի, սպես եղավ, հա, ասենք, նգարեց կեսը, թողեց փախավ, բան։ Հետո գա 20 օրից ու ավարտին հասցրեցինք ամբողջ ֆիլմը։ Հետո արդեն երբ տարիներ անցան, մենք այդ ընթացքում բնականաբար Արամի հետ շատ ջերմ բարեկամական հարաբերությունների մեջ էինք, բայց աշխատանքային որևէ հատում չէր եղել։ Ու 2017 թվականին մենք նորից հանդիպեցինք, այս անգամ Գյումրիի թատրոնում։ Ու փաստորեն Արամը դարձավ մեր ոչինչ չի մնա ներկայացման հնչյունային ռեժիսորներից մեկը, և մենք միասին կարողացանք կառուցել նաև ոչինչ չի մնա ներկայացումը։ Հանդիպեցինք Մայստրո Մելքիանի հետ, շատ հետաքրքիր էր մեր հանդիպումը, պետք է ձայնագրեի Մայստրո Մելքիանի մանկական երգչախումբը, Տիրամայր Հայաստանի երգչախումբ է կոչվում, եթե չեմ սխալվում։ Եվ մենք, մեր առաջի ձայնագրությունը եղավ Քրիսմսի գործերը։ Երկրորդ ձայնագրությունը, այդ արդեն, երբ որ Մայստրոն առաջարկեց ձայնագրել պատարակը ամբողջ, շատ մի զավեշտալի դեպք եղավ, այն ժամանակ դեռ սրա նոր էր կառուցվում քույրերի, առաստաղը դեռ կառուցված չէր, ինքը լրիվ մեդաղից էր։ Գնացինք, սկսեցինք չապել ակուստիկան, դա հետաքրքիրն այն է, որ բոլորին ձայնագրությունները, մեծ պրոյեկտները եղել են էքսպերիմենտալ, այսինքն չի եղել նպատակ, որ գնացիր, տեղադրեցիր սարքավորումները, ձայնագրիր և վերջ։ Միշտ փորձել եմ նորություններ անել, բաներ, որոնք որ դեռ կամ չեն արել, կամ արել են, չգիտեմ։ Երբ որ չհապեցի սրայի ակուստիկան, հասկացա, որ շատ լավ կաթեդրալ ակուստիկա ունենք մենք ընդեղ, հրաշալի, ոնց որ կաթողիկ եղեցիներում լինում է։ Ներկայացրի Մայստրոին, քննարկեցինք, շատ հիանալի էր, ամեն ինչ ֆանտաստիկ էր, պետք է ձայնագրենք, մի շաբաթ առաջ ինձ հրավիրեցին Վրաստան, ես գնացի Բատում, հետո Բատումից հետո գա Գյումրի, Գյումրիի ճանապարհին տեսա, որ հեռախոսիս վրա լիքը զանգեր կար Մայստրո Մելքիանից, մենք հաջորդ օրը պետք է ձայնագրենք, հենց սահմանն անցա, զանգեցի Մայստրոն, թե Արամ ջան, արի տես ինչ է եղել, գնացինք, տեսանք, որ այդ սրա ամբողջ, որն որ շատ լավ ակուստիկա ուներ, մենք հավանել էինք արդեն, քույր Արուսյակը ուզեցել էր ի օգուտնես, լավ բան աներ և դրել էր այդ առաստաղները, հավաքել էր արդեն, ինքը դարել էր մի հատ ստուդիա, ասինքն բոլոր այդ ֆանտաստիկ ակուստիկան կորել էր, ինքը խլացվել էր, բան, ինչ անենք,
սկսեցինք եսու մայստրոն մանկալ վանկերով, մի քանի վանք մտանք, նորից չապեցինք, երբ ճախնպին հետները տանում ենք, այդ մտնում տասավորվում են երեխեքը, սկսում ենք ինչ-որ բան ծայնագրել, չապում, բան չէ, լավը չի։ Հետեգանք ասինք քույր Արուսյակ, ժպիտով ասեց այո, ասինք պետք է քանդեք էս ամեն ինչը, ինքը տարածությունը շատ մեծ է, մեծ դալիճը, ասեց ոնց քանդեմ, ասինք պետք է քանդես, ուրիշ շնար չկա։ Քույր Արուսյակս կարկադրեց, որ քանդեն, քանդեցին այդ ամբողջ տարածքը, ունեցանք նորից նույն ակուստիկան, ծայնագրեցինք պատարակը, ես ու մինչև հիմա մաեստրոյս հետ մենք էքսպերիմենտներ ենք անում, շատ հետաքրքիր է մեր աշխատանքը իրար հետ։ Ամենակարևոր աշխատանքը, որ արեցինք մի տարի առաջ, դա մեր Կոմիտասի մեծ են, Կոմիտասի միասեռ երգչախմբերը բոլոր ձայնագրվեց մեր Տիրամայր Հայաստանի երգչախմբի միջոցով, և այդ ձայնագրությունների մեծ մասը իմ հետ միշտ տքնել, աշխատել, իմ հետ միասին, այսինքն ցավակից է եղել ամեն կայացման վրա, նոտայի, ակորդի, Արամ Հավետիսյան, որին շատ շնորհակալ եմ, և շատ ուրախ եմ, որ ինքը մեր հետ միասին միշտ ինձ ասում է, ես ձեր հետ միասին այնպիսից ձեր փորձ ձեռք բերեցի, մենք էլ իր հետ միասին ձեռք բերեցինք ձայնագրվելու այդ փորձը, ու ասեմ, ուղղակի մարդ տեսակը և պրոֆեսիոնալ տեսակը իր շատ ուրախացնում է ինձ, և ես հասկացա, որ շատ կարևոր է այդպիսի հարցերում, որ դու պետք է անես շատ բարձր աշխատանք, Կոմիտաս պետք է ձայնագրվի, միանշանակ իմ ընտրությունը ընկավ նորից Արամի վրա, և մենք անցյալ տարի ուղղակի արեցինք ամբողջ Կոմիտասը։ Դուք չեք պատկերացնում, թե ինչքան եմ ես ուրախ, որ տեսնում եմ իր այդ խանդավառությունը, իր վերաբերմունքը դեպի այդ գործին, ամեն, ասում եմ, ամեն մանրուքի վրա ինքը կարող է օրերով, ժամերով նստել, որպեսի բավարարի Մայեստրո Մլքյանի բանին, պահանջներին, և մի օր ես չտեսա, որ ինքը տրտընջա հանգարց։ Ես մեծ հաջողություններ եմ մաղթում մեր Արամին, և իրան ասում եմ, որ սրանից հետո բոլոր աշխատանքները, որոնք կարվի, գոնե այս երգչախմբը, որ արվում է, մեր Արամը անպայման լինելու է մեր հետ միասին։ 2013 թվականին նորից Երևանից ընկերները զանգեցին, թե Հայաստանում նախատեսվում է Rockfest համաշխարհային, տարբեր երկրներից են գալու, բան Արամ ջան, ուզում ենք, որ Master Sound-ը դու լինես, հետո ինչ մի հետաքրքիր բան տեղի ունեցավ, խմբեր կային, որոնք որ գալիս էին իրանց հնչյունային ռեժիսորների հետ, դրա իրավունքը կար, վերջի օրը շատ-շատ խմբեր հրաժարվեցին իրանց sound check-ից, իրանց զվուկավիգներից հրաժարվեցին, և դիմեցին, որ ուզում ենք, որ զերոից դու մեր ցայնը տնես համերգի համար։ Ոչ, ես դաժան 3 օր անցավ իմ կյանքի, հետո երբ որ հետ եկա, նոր արդեն եկավ սերտիֆիկատները, որ ես իհարկե խաբար չէի այդ սերտիֆիկատներից, մի պրոյեկտ արեցինք, դա լուտեղաները ֆոտոներ էին արել, Հայկը Պարսեղյան, Տիգրան Ներվիրաբյան իրա հետ, նաև դաշտերի մեջ հրավիրեցին Տիգրան Համասյանին, էլի ամեն ինչ էքսպերիմենտալ էր, այսինքն Համասյանը պետք է նվագեր դաշտերի մեջ, ու մոտարապես 700 մետր շարավիղով ծրված մարդիկ կանգնած կամ նստած ինչ-որ մի տեղ բան, իրանք պետք է լսեին նույն հնչողությունը բաց տարածքում, ինքը որևէ բան չուներ, այդ համերգները արեցինք Համասյանի, շատ հատղերքը գումարը հավաքեցին, երևի թե նախատեսված էր 4 բնակարան կնելու համար, նպատակը էր, բայց 20-ից ավել բնակարան կնեցին այդ հավաքված գումարով, նաև շատ մի հետաքրքիր համերգ տեղի ունեցավ Գյումրիում, Մասուրյանի, Մայստրո Մասուրյանի Ռեքվիեմն էր, առաջ անգամ ներկայացնում էր հանդիսատեսի տադին, և
ինքը շատ կարևոր ու շատ լավ համերգ էր 2019 թվականին արդեն որոշեցի Գյումրիում հիմնել երաժշտական գործիքների աուդիոտեխնիկայի լույսերի եւ ցայնային տեխնիկայի խանութ Պրոցեսը շատ երկար էր, քննարկումները շատ երկար էին, երբ որ ես հանդիպեցի Էջմիածնումին հավաքընկերոջը Ասլանյան Սարգսին, եւ երբ մենք զրուցեցինք, ասացի, որ սենց բան եմ մտադիր անելու, դե ինքը հնագով դու չես կարող այդ ամեն ինչը անես, քննարկեցինք, դա դու իր տղան դրսում էր, եկավ Գագիկի հետ նորից նույն ամեն ինչը քննարկեցինք Երբ որոշեցինք բացենք Գյումրիում երաժշտական խանութ, որն էր շատ չէ անհրաժեշտ էր եւ չկար տարածաշրջանում, շատ կուզենամ, որ մեր Հայաստանում շատ սովոր են, շատ կուզենամ, որ մարդիկ կարդան, խորհուրդներ հարցնեն, փորձեն նորություններ անել, դա իրանց համար է ամենակարևորը լավ։ Չվրազնալ, չելնել կորալ, որ ես Իզնցենկո մեջ մարդ չկա։ Այդ իմ խորհուրդս բոլոր մեր բնագավառի հետ կապված մարդկանց եւ ընդհանրապես խաղաղություն եմ մաղթում մեր Հայաստանին իմաստուն մարդիկ թող շատ զբաղվեն այս երկրով որովհետեւ շատ կարևոր է որովհետեւ մեր ազգը ստեղծագործող ազգ է մեր ազգը որևէ չեղած բանից մեծ բաներ ստեղծող ազգ է եւ Ես ազգին ուղղակի կարելի է թիգուն կանգնել, որպեսզի իրանք իրանց մտքերը կարողանան իրականացնել, որովհետև ամեն մի հայի միտքը դա մի մեծ պատմություն կարող է դառնալ, լավ առումով մեծ պատմություն կարող է դառնալ, որը խոսեն ամբողջ աշխարհում։ Ու մի քիչ համեստ լինենք, ամենակարևորը, երբ որ մենք համեստ ենք, մենք շատ լավն ենք։ Իսկանա Այսօրվա համար այսքանը ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, իսկ դուք հետևեք մեր հաղորդումներին, մինչ նոր հանդիպում։